Իմ սիրտը հայկական կողմում է, ոչ թե ադրբեջանական։ Կգնայի Ղարաբաղ հենց նրա համար, որ Վլադիմիր Պոզների ուշագրավ անդրադարձը։ Armblock Info.net-ում գրում է. Վլադիմիր Պոզներ. Ինչ շատ է գրավում հայերի բացառիկ ունակությունը, համառությունը, ապրել գոյատևել բառացիորեն քարի քարքարոտ հիմքի վրա, որտեղ ոչինչ չի աճում եւ այդուհանդերձ նաեւ ուրախ լինել։ Ու միանշանակ այնինչ ես ընդհանրապես ամենաբարձրն եմ դասում, խելքը։ Հայերը շատ խելացի ազգ են ու դա ինձ շատ է գրավում։ Չեմ ցանկանում չափազանցնել, բայց ես մեծ համակրանքով եմ վերաբերվում այս երկրին ու այս ժողովրդին։ Իմ առաջին տպավորությունը հայերից ես ստացել եմ, երբ դեռ Ամերիկայում էի բնակվում ու սկսեցի ընթերցել հայտնի գրողին Սարոյանին, ով բացարձակ ամերիկացի գրող է, բայց այնուամենայնիվ հայկական ընտանիքից է։ Սարոյանը շատ է գրում հայերի մասին, ընդ որում գրում է շատ սիրով եւ շատ նուրբ հումորով։ Այն ժամանակ ես հայերի մասին ոչ մի բան չգիտեի, երբ ծանոթացա իմ ապագա կնոջ Չեմբերջիի հետ, պատկերացում անգամ չունեի, որ դա հայկական ազգանուն է։ Ի վերջո այն Յանով չէր վերջանում, եթե չեմ սխալվում, նա անգամ կապ ունի Կոմիտասի հետ։ Վալենտինայի մայրը հայտնի կոմպոզիտոր Զարա Լևինան բազմաթիվ ռոմանսներ է գրել Սիլվա Կապուտիկյանի բանաստեղծությունների հիման վրա, որոնք թարգմանում էր Սպենդարյանի աղջիկներից մեկը Տատյանա Սպենդիարովան։ Ես բավականին շատ եմ ճամփորդել Կովկասում, եղել եմ նաև Վրաստանում, եղել եմ Ադրբեջանում, որը չեմ սիրում։ Երևի իմ բախտը չի բերել, բայց այնտեղ ես ինձ զգում էի ոչ իմ ափսեում։ Առավել ուշ ես հավանաբար ոչ այնքան դիվանագիտորեն արտահայտվեցի Ադրբեջանի իշխանության մասին։ Այդ իսկ պատճառով ինձ այնտեղ այդքան էլ չեն հարգում, սակայն ես դրան մի կերպ կդիմանամ։ Ցավոք չեմ եղել Լեռնային Ղարաբաղում, մեծ հաճույքով կգնայի այնտեղ, պարզապես չեմ հասցնում։ Ես կգնայի այնտեղ թեկուզ որպես իմ վերաբերմունքի արտահայտություն, որ բոլորը, այդ թվում նաև պարոնայք ադրբեջանցիները, գիտակցեն, որ իմ սիրտը հայկական կողմում է եւ ոչ թե ադրբեջանական։ Դե կգրանցեն ինձ իրենց սև ցուցակում։ Կարծում եմ, ես կշարունակեմ գիշերները հանգիստ քնել։